Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման նշում է ծննդյան 50-րդ տարեդարձային, սկսել են տոնել դեռևս 3 երեկոյան։ Ծննդյան առիթով ամերիկացի գործընկերոջը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը։ Ուղերձում մասնարոպես ասված է. «Ի սրտե շնորհավորում եմ ձեզ ծննդյան օրվա կապակցությամբ և մաղթում երջանկություն, բարօրություն և ամենայն հաջողություններ»։ Բարձր գնահատելով ձեր ջանքերը մեր երկրների միջև գործընկերության և համագործակցության զարգացման ուղղությամբ, վստահ կարելի է ասել, որ Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև երկկողմ հարաբերություններն այսօր առավել քան երբևէ ամուր են։ Մաղթում եմ ձեզ անսպառ ուժ և կորով, համոզված եմ, որ Ամերիկայի բարեկամ ժողովրդին ծառայելու ձեր դժվարին աշխատանքում կարձանագրվեն նորանոր հաջողություններ և ձեռքբերումներ»։